Չինաստանում ապրում է ավելի քան 2 տարի։ Ապրում է հենց առաջին իսկ օրվանից Սիչուան նահանգում։ Վերջին 1 տարվա ընթացքում աշխատել եմ Սիչուանի Բաժոն քաղաքում, որը բավականին հեռու էր էպիկենտրոնից կորոնավիրուսի, մոտ 1600 կիլոմետր։ Այնտեղ ապրում էի ընտանիքիս հետ, ամուսնուս եւ տղայիս, աշխատում էի ուսումնական կենտրոնում որպես դասավանդողների ղեկավար։ Ցավոք այդ քաղաքում, որտեղ մենք էինք բնակվում, միակ հայերն էինք, 3 հայ ընդամենը, բայց արտասահմանցի այլ աշխատակիցներ ունենք, այլ ուսուցիչներ կային, որոնց հետ մշտապես կապի մեջ էինք։ Եվ բացի դա, չինացի ընկերներ էլ արդեն ձեռք ենք բերել, բայց հայեր չկային։ Սկզբում, երբ լուրերը ստացան կորոնավիրուսի մասին, լուրջ չէինք մոտենում։ Մտածում ենք հերթական վիրուսն է, սովորական գրիպային վիրուս է, որ կարելի է ուղակի դիմակ կրել ու հաղթահարել, բայց հետո, երբ արդեն վիճակագրությանը ծանոթացանք, թե ինչքան արագ է վիրուսը զարգանում ու մահացության արդեն դեպքեր ունեին, ճիշտ ասած, քաղաքը լքելու որոշումը կայացրեցինք այն ժամանակ, երբ լուր ստացանք այն մասին, որ Ուհան տանող ճանապարհները եւ Ուհանից դուրս եկող ճանապարհները փակվել են։ Միանգամից առաջին մտավախությունը երեխայի հետ էր կապված, որովհետև գիտեք, որ խոցելի խումբն են, չէ, երեխաները։ Մենք ուղղակի որոշեցինք լքել քաղաքը, բայց երևի թե մենք միակ արտասահմանցի աշխատակիցն էինք այդ կազմակերպության աշխատակիցներն էինք, որոնք լքեցին քաղաքը։ Մյուսները, իմ գործընկերները, մինչև այսօր այնտեղ են, ես մշտապես կապի մեջ եմ, պարզապես տանից դուրս չեն գալիս այդ ռեժիմով են։ Ուսումնական կենտրոնը ամեն դեպքում փակ է։ Ուսումնական կենտրոնը փակ է։ Հիմա արդեն ուսուցիչներն անցել են օնլայն ռեժիմի դասավանդման, բայց այս պահի համար տեղեկություն չունենք, թե երբ հնարավոր կլինի նորից վերսկսել դասերը։ Երբ վերսկսեն, նորից եք դեկտեմբերին գործից դուրս եկար կարգավիճակում չեմ, նույնիսկ բնակարանը, որ ինձ էր տրամադրվել եւ ընտանիքիս, դեռևս ինձ է սպասում։ Եվ ես էլ քաղաքը լքելիս տնօրենից խոստացա, որ հետ եմ դառնալու, ինչու, որովհետև ես պայմանագիր ունեմ, ըստ պայմանագրի ես դեռ 1 տարի պարտավոր եմ տվյալ կազմակերպությունում աշխատել։ Ես քիչ առաջ, մինչև ձեզ հետ հանդիպումը, ընկերոջս հետ էի խոսում, չինացի ընկերոջ, նորից հարցնում եմ, խոճապ չկա, ասում է՝ ոչ, որևէ խոճապ չկա, կա զգուշություն, մենք զգուշ ենք, բայց ոչ խոճապահար։ Ոչ, ես հունվարի 30-ին ես եւ իմ ընտանիքը վերադարձանք Հայաստան, այդ պահի դրությամբ նորից եմ ասում, որևէ խոճապ չկար իմ քաղաքում, եւ նույնիսկ դեպք չկար վարակվածների, որևէ դեպք չկար, բայց այս պահի դրությամբ ես այսօր նորից հարցրեցի ընկերոջս, նա ասաց, որ արդեն 20 հոգի ունեն վարակված տվյալ քաղաքում, այսինքն ամսի 30-ից այսօր 17 օրվա ընթացքում 20 վարակված ունեն, դա համեմատաբար փոքր ցուցանիշ է մեծ վիճակագրության համեմատ, բայց խոճապ ոչ չկար։ Ուղղակի եթե տվյալ տարածքում, որտեղ ես էի բնակվում, եթե նախկինում կար 50 սննդի կետ, հիմա 1-2 սննդի կետ է գործում, եւ այդ բնակչությունը, որպեսզի կարողանան սննդի կետից օգտվել, նախապես պիտի հերթագրվեն, դա ընկերս փոխանցեց ինձ։ Խոճապ չկա, ուղղակի կա մի անսովոր իրավիճակ։ Շատ մեծ տարածում գտած հավելված գոյություն ունի WeChat համակարգը կոչվում։ WeChat-ում հնարավորություն կա խմբեր ստեղծելու, եւ հայերը այնտեղ աշխատող հայերը ունեն խումբ, որ ավելի քան 300 հայ ընդգրկված է այդ խմբում։ Եվ իհարկե մենք մշտապես կապի մեջ ենք, գուցե անձնապես չենք ճանաչում, բայց մշտապես հոգ ենք տանում եկս մյուսի մասին ու հարցնում։ Գիտեք, ավելի շատ քննարկումներ էր այս մասին, արժե հետ գնալ, թե մնալ Չինաստանում։ Ըստ էության, այն ճանապարհը, որ մենք անցանք, անվտանգ չէր։ Ես եկել եմ Չինաստանի Չոնցին քաղաքից Դոհա, Դոհայից Վրաստան, հետո Վրաստանից Հայաստան։ Վերաբերում է երկար ճանապարհը բավականին, որովհետև այդ օրերին դժվար էր ավիատոմս գտնել, հարմար ավիատոմս գտնել։ Եվ վերաբերում են այնպես, ինչպես բոլորին, զգուշավոր, ջերմաչափում էին իրականացնում, եթե որևէ կասկած կար, արդեն մեկուսացնում էին, ու այն ինքնաթիռը, որով մենք Դոհա էինք թռչում, 300 ուղևոր ուներ, եւ հենց բառացիորեն իմ կողքին նստած էր Չինաստանի ազգությամբ չինացի,
Եվ պատկերացրեք ամեն լրիվ պատահական փրշտոցը կամ հազը, որքան մեծ խուճապ չէ կարող էր ինձ մոտ առաջացնել, այս ամեն հազից հետո երեխայիս դիմակների քանակն էի ավելացնում։ Ըստ էության այդ ճանապարհը հեշտ չէր, որովհետև վարակվելու հավանականություն կար, ինչու ոչ։ Հետևաբար հայերի մի որոշ մաս ուղղակի հարմար գտավ մնալ Չինաստանում,